Աստված հավատարիմ է։ Դեյվիդ Վիլկերսոն, օր դեկտեմբերի 27։ Մահը շահ է։ Պողոսն ասաց. մեռնելը շահ է։ Փիլիպպեցիս 1:21 խոսք։ Նման բառերը բոլորովին օտար են մեր ժամանակակից հոգևոր բառապաշարին։ Մենք շատ քիչ ցանկություն ունենք հեռանալու և Տիրոջ հետ լինելու։ Սակայն Պողոսն ասում է. երկու կողմից էլ նեղ տեղ եմ, փափագելով դուրս գալ և Քրիստոսի հետ լինել, որ շատ ավելի լավ է։ Խոսք 23-րդ։ Սակայն նորադարձների կերտման համար Պողոսը ավելի լավ էր համարում մարմնի մեջ մնալը։ Միթե Պողոսը անհարգալից վերաբերմունք ցուցաբերեց Աստծո տված կյանքի նկատմամբ, բացարձակապես ոչ։ Նրա համար կյանքը պարգև էր և նա ապրում էր բարի պատերազմը մղելու համար։ Նա կարող էր ասել. ավելի լավ է մեռնել և Տիրոջ հետ լինել, քան մնալ մարմնում։ Տիրոջ մեջ ննջեցյալները հաղթողներ են, մենք մնացածներս պարտվողներ։ Մահը չէ վերջնական բուժումը, այն հարությունն է։ Մահը անցում է, և երբեմն այս անցումը կարող է ցավոտ լինել, բայց այն ոչինչ է այն աննկարագրելի փառքի համեմատ, որը սպասում է նրանց, ովքեր դիմանում են դրան։ Մահվան մասին ցանկացած լուր մեզ անհանգստացնում է։ Մենք փորձում ենք նույնիսկ չմտածել դրա մասին։ Երբեմն քննարկում ենք, թե ինչպիսին կարող է լինել դրախտը, բայց մեծ մասամբ մահվան թեման տաբու է։ Որքան տարբեր էին վաղ քրիստոնյաները։ Պողոսը շատ է խոսել մահվան մասին, ավելին, նոր կտակարանում մեր հարությունը կոչվում է երանելի հույս։ Սակայն այս օրերին աշխարհը մեզ գցել է նյութապաշտական թակարդի մեջ։ Ես չեմ ուզում լքել իմ գեղեցիկ տունը, իմ մեքենաները, իմ շքեղ զարդերը։ Մեզ ռմբակոծում են ուղերձներով այն մասին, թե ինչպես գործածել մեր հավատքը ավելի շատ բաներ ձեռք բերելու համար, չնայած մեր կյանքն արդեն իսկ լի է նյութական բարիքներով։ Քրիստոսը մեզ կոչ է անում գալ և մեռնել, առանց մեզ համար հուշարձաններ կանգնեցնելու կամ մեր ժառանգության մասին անհանգստանալու։ Տեր Հիսուսը ոչ ինքնակենսագրություն է թողել, ոչ գլխավոր գրասենյակի համալիր, ոչ համալսարան, ոչ էլ աստվածաշնչյան քոլեջ։ Նա ոչինչ չի թողել իր հիշատակը հավերժացնելու համար, բացի հացից և գինուց։ Մեր շահը Քրիստոսն ինքն է։ Ուրեմն եկեք թողնենք ամեն ինչ, շարունակ նրան կառչելու համար։